Հանրային հեռուստաընկերությունը հայտարարություն է տարածել 3 Երևանում դերասան Սոս Ջանիբեկյանի հետ կապված միջադեպի առնչությամբ։ Հանրային հեռուստաընկերությունը խորը մտահոգություն է հայտնում առաջին ալիքի հաղորդավար դերասան Սոս Ջանիբեկյանի նկատմամբ կիրառված բռնության փորձի առնչությամբ։ Սոս Ջանիբեկյանը վերջին 1 տարում վարում է Հանրային հեռուստաընկերության 100 տուն Արցախում ծրագիրը, որի նպատակն է բնակարանով ապահովել 44 օրյա պատերազմի հետևանքով տեղահանված և տունը կորցրած արցախցիներին։ Համայն հայության ջանքերով նոր բնակարանների կառուցման ողջ ընթացքը հանրությանը ներկայացնելու համար Սոս Ջանիբեկյանը իր ժամանակի մեծ մասն անցկացնում է Արցախում։ Ներկայացնում է արցախցիների հոգսերն ու առօրյան։ Դատապարտում ենք Ջանիբեկյանի նկատմամբ այդպիսի հետապնդումը և հույս հայտնում, որ սթափ քաղաքացիները զգոնություն կցուցաբերեն և կկանխեն բռնության կիրառումը որևէ մեկի հանդեպ։ Դեպքի առնչությամբ հրավիրում ենք նաև պատկան մարմինների ուշադրությունը, ասված է հայտարարության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։